Հարությունյանի եւ Վիլեն Սարգսյանի կողմից միջնորդություն։ Միջնորդության վերաբերյալ կողմերը կարող են դիրքորոշում ներկայացնել, եթե այդպիսի հայտնելու ցանկություն կա։ Հարգելի հանրային լրագրող, ունեք։ Պարոն, ժամանակական պաշտոնական կողմի ներկայացրած միջնորդությունը լսելով եւ դրանում նշված հիմնավորումները, գտնում եմ, որ բավարար չեն դիտարկելու գնահատման տեսանկյունից, որ անաչառ դիտորդի մոտ ներկայացված հիմնավորումներով կարող են կասկած հարուցվել դատարանի անաչառության կամ կողմնակալության մեջ։ Եվ գտնում եմ, որ անհիմն է միջնորդությունը։ Լսելով կողմերի դիրքորոշումները եւ քննարկելով ներկայացված միջնորդությունը, դատարանը որոշում է ներկայացված միջնորդությունը բավարարել եւ քրեական վարույթով հայտնել մնացած։ Քրեական վարույթը կհանձնվի դատարանի աշխատակազմ վերամակագրման համար։ Դատական նիստը հայտարարում եմ փակված։